Հայաստանը եւ Չինաստանը շարունակում են դիվանագիտական հարաբերությունների զարգացման նոր նշաձող սահմանել։ Երեկ Հայաստանում Չինաստանի դեսպանատանը դեսպան Ֆան Յոնգի նախաձեռնությամբ հայկական ԶԼՄ ներկայացուցիչների հետ հանդիպում էր կազմակերպվել։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ դեսպանն անդրադարձավ հայ-չինական հարաբերությունների զարգացմանը, երկու երկրների ռազմական համագործակցությանը, ինչպես նաեւ Արցախում ստեղծված հումանիտար ճգնաժամին։ Չինաստանի դեսպանը իր ելույթում շեշտեց, որ Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակը մշտապես իրենց ուշադրության կենտրոնում է։ Ըստ դեսպանի, հարցի լուծման միակ ճանապարհը երկխոսությունն է։ Շնորհակալ եմ հարցի համար, եւ չինական կողմը միշտ ուշադրություն է դարձնում այդ Լաչինի միջանցքում տիրող իրավիճակի շուրջ այդ վերջին զարգացումներին եւ մտահոգություն է հայտնում ներկայ իրավիճակի եւ դրանից պատճառած մարդկային հետևանքների վերաբերյալ, եւ մեր դիրքը այնպիսին է, որ պետք է այդ հարցը լուծվի երկխոսության եւ խորհրդատությունների միջոցով։ Մենք միշտ հետևում ենք նորություններին եւ այդ հարցը մեզ համար նույնպես շատ կարեւոր է։ Եվ կարծում եմ միակ միջոցը այդ հարցը լուծելու համար պետք է դա երկխոսությունը, երկու երկրները պետք է խոսեն եւ այդ հարցը խաղաղ կերպով լուծեն։ Ուսումնասիրենք, որ համապատասխան կողմերի մասնակցությամբ Հայաստանն ու Ադրբեջանը կամրապնդեն երկխոսությունը եւ հաղորդակցությունը եւ համառորեն կլուծեն երկու երկրի միջև այդ վեճը։ Եվ այդ հարցը պետք է լուծվի ընդհանուր ճանաչած միջազգային օրենքների եւ միջազգային հարաբերությունների նորմերին համապատասխան, պահպանելով տարածաշրջանային խաղաղությունն ու կայունությունը, ինչպես նաեւ մարդկանց բարգավաճումը։ Եվ չինական կողմը աջակցում է այդ նպատակին հասնելու ցանկացած դիվանագիտական ջանքերի եւ պատրաստ է իր կառուցողական ներդրում ունենալ դրանում։ Խոսելով Հայաստանի եւ Չինաստանի ռազմական համագործակցության հեռանկարի մասին, Հայաստանում Չինաստանի դեսպանատան ռազմական կցորդ Անցյանը վստահեցրեց, որ երկու երկրների միջև ռազմական ոլորտում համագործակցության մեծ ներուժ կա, որը պետք է խթանել։ Անդամալով այդ հարցին, լինելով ռազմական կցորդ, իմ առաջնային նպատակն է զարգացնել համագործակցությունը երկու երկրների ռազմական ոլորտում։ Եվ ցանկանում եմ ասել, որ թե Հայաստանը, թե Չինաստանը ունեն մշակույթի առումով ունեն շատ ընդհանրություններ։ Եվ պատմության ընթացքում շատ թե Չինաստան, թե Հայաստանը շատ դժվարությունների միջով են անցել։ Եվ երկու երկրները կարողացել են այդ դժվարությունների միջով դուրս գալ։ 我认为两军的交流与合作就是建立在这种共同的相似的文化基础之上。 Եվ այդ ամենը իհարկե հիմք է, որպեսզի զարգացնենք համագործակցությունը տարբեր ոլորտներում, ռազմական ոլորտում նույնպես։ Դեսպան Ֆան Յոնգը հանդիպման ժամանակ հույս հայտնեց նաև, որ երկու երկրների ԶԼՄ ներկայացուցիչները կշարունակեն ակտիվորեն լուսաբանել եւ իրենց ուշադրության կենտրոնում պահել հայ-չինական հարաբերությունների զարգացման ընթացքը, այդ պիսով նաև նպաստելով դրան։